ազատ արձակեց երկու անձի, մենք ոչ մի տպավորություն չունենք հետովի տեսքով։ Քննություն կատարեց, բոլոր հարցերը տվեց, նույն այս դատավորը բոլոր հարցերը տվեց, կարծես սպառիչ պատկերացում ունի ինչ է եղել, նշեմ, որ Դավիթ Համբարձումյանը մեղադրվում է նաև զանգվածային անկարգություն կազմակերպելու մեջ և մասնակցելու մեջ, երբ դուք ծիծաղեք, ինքը ընդամենը նա է, որ ինչ-որ մեկը հայտարարել է, որ այս տղեկը առանց Դավիթի ասելու ոչ մի բան չի ունի։ Եվ սա բավարար է մարդուն զանգվածային անկարգություն կազմակերպելու մեջ մեղադրելու համար։ Ոչ թե հիմք չկա, կներեք, սա որ կոչվում է ակնհայտ անմեղ անձի քրեական պատասխանատվության ենթարկվում է, սա հանցագործություն է արդեն։ Այսպեսի հիմքով մարդուն մեղադրել նման բանի կոչել, ես ապշած եմ, նման բանի ես չեմ տեսել Քոչարյանի և Սարգսյանի Հայաստանի հավատացել չէ։ Նույն մարդիկ անում են ավելի Այսինքն նմանատիպ իրավիճակը դուք կապում եք նոր Հայաստանի իրավիճակային փոփոխության հետ։ Չէ, իհարկե ոչ, ես կապում եմ սա հին մնացորդների հետ, որոնք որ փորձում են շողոքորտել նոր իշխանությունների նման ապօրինության խաղալով հանրային կարծիքի հետ, էժան պոպուլիստական քայլեր կատարելով, տեսակ բռնեցինք, այսօր ցուցարարների վրա իր արձակով եսա բռնենք, կառավարնավորենք բան։ Դուր կգա սովորական ժողովրդին, իհարկե ցուցարարները արձակում են, որ պաշտում են, բայց սա ընդամենը պոպուլիստական շղաշ է, տակը հրեադատավորական զրվ է, և սա շատ վտանգավոր է, հավատացեք, այսօր իբր այդ ջարդարարներին են նորնում, վարը կանցնեն նույն հեղափոխականներին նորնեն, պատմության փորձն է սարուշում, նայեք ինչ եղավ ֆրանսիական մեծ հեղափոխության վերջը, նայեք ինչ եղավ Չինաստանի 17-թվականի հեղափոխության վերջը, նույն ռուսական հեղափոխությունների վերջը, 37 թվականին գնդակարվեցին բոլոր հեղափոխականները, որոնք ոչ գաղափարում են։ Սա պարզ պատմական ճշմարտություններ են և մենք այդ պատմական պրոցեսներից դուրս չենք։ Վաղը ջարդարար ամեն մեկին անվանելով կարող են պարզապես դատապարտել։ Չգիտեմ, մյուսօր ինչ անում կպցնեն։ Կլիշեն գտնում է մարդուն, մարդը դատապարտում է, սա է ռեպրեսիա, սա է ստալինիզմը։ Ժողովրդի դժնամի ասացին, վերջ չէ, չեն նայում, ասել են, ուրեմն այդպես է, չի կարելի, սա ոչ մի լավ բանի չի բերում։ Մի վիճ